Ողջույն լրատվական ռադիոյեթերում իր աշխատանքն է սկսում <th> արմ ուղեղով հաղորդաշարը՝ տաղավարում աշխատում է Հասմիկ Օրբելյանը։ Այսօր իմ արմ ուղեղով զրուցակիցը պատմագիտության դոկտոր Հայկաս Հովանիսյանն է։ Ողջույն։ Բարո ձեզ։ Պարոն Հովանիսյան, այժմ դասենք մեկ լուր, այնուհետև անցնենք ամատի քննարկման։ Թուրքիայի պաշտոնական շրջանակերوں մտավախություն է առաջացել, թե հայկական լոբիստական ուժերը ձեռնամուխային եղել խոչընդոտել Կալիպոլիի մարտերի նվիրված միջոցառումների հ այլի մարտերի հօրամեակի միջոցառումների ցուցակը այնուամենայնիվ турքիան զգուշանում է հայերից գիտակցելով հայկական սփյર્કի մobilizացնող եւ ժնշող ուժը թուրքագետ արտակ շախարյան այն փաստը որ турքիան հայտարել է թե ավելի հայեցող ցուցակը շատ դարեր ավանդություններում քննարկվում են հայերեն։ Ես կարծում եմ, որ ամեն դեպքում, կարծում, որ ամեն դեպքում է պետք է կոչանալ հայ հասարակությանը, թե մեր քարմակիցներին ոչ մի կերp չփորձել համեմատվել, լավ զգալ կամ վազգալ այս կամ այն բարձրացիչան հյուրին ներկայացունից, որտեղ իրականում այդ ներկայությունը պարզապես բարերական ինչ որ մի քայլ է, սակայն մեզ պետք է ավելի շատ մնայուն քայլեր, այսինքն եթե որևէ երկիր մասնակցի օրինակ Գալիպոլուին, բայց Խորքային ավելի ճիշտ քայլ կատարի հսրասպանության հարցում, ապա մենք պետք է որևեկեր դա չմարսավենք, պետք է մի զգտենք ավելի ռազմավարական ամերիկյանի հերահարումը նայուն առեք ստեղծող քայլերին, չշեղենք մեր ուշադրությունը այս դեպքում թուրքերի կողմից պարտադրված աստեղային մրցավազքից։ Թերապես պատմական հարադարձությունների դեպքում, ինչպես ասում են, շմարտությունը 1-ն է։ Այնուամենայնիվ Թուրքերը ներդրացած են մեր ցեղասպանության հարօմիա անցած ժամանակաշրջանի համար, դրանում որևէ կասկած չկա։ Ես նույնիսկ դա նկատել էի մեկ տարի առաջ, երբ որ ես մասնակցում էի եվրոպական պատմաբանների տարեկան հավաքին, որը կատարվում էր Թուրքիայում։ Եվ vendeur բազում պատմաբաներ աշխարի բոլոր ծայրերից պատկերացնենք որ այդ ամբողջ պատվիրակությունների մեջ որ ընդամենը միայն ես եի որ ներգրացնում եմ Հայաստանը ինձ միանգամից երկան եւ ասեցին եվ որ թուրքերը ուզում են ձեզ հետ հարցազրույց վերցնել ես ճիշտահաս մի քիչ զարմացա որովհետեւ ամբողջ աշխարի պատմաբաներ եւ նրանք այդպես նշանառու կերպով ուզում են ինձ անից իմանալով հանդես որ Հայաստանից ներգացի չկա եւ նրան թուրքական առաջի ալեկո վեց հետ հարցազրույց վերցեցի եւ ես ասացի որ քնների ձեր մեջը եւ ես զգում եի որ իրենք նার্থացած որտեվ այդ ամեն ինչի մեջ հայրենասած բաները գործները թողած եկել են ուզում էին ինձ անից իմանալի թե ես ինչ տեսակետներ պետք է հայտնեմ ցեղասպանության մասին ճակատամարտի պես զրույցներ որով եթե նրանք ընդդում էին այդպիսի բան չի եղել եսэл իհարկե իրանց հագիս բացատրեցի պետք չի ն արդանալ ես վերեցի օրինակներ իրանք ասում են դա հայկական աղբյուրներ են ասում եսэл ասացի բայց եթե դուք պատմա բան եք մի կողմից դնում հայկական աղբյուրները մի կողմից մենք դնում թուրքական աղբյուրները եւ օտար աղբյուրները քանի որի շատ լավ ծ համբույրերին, բայց նույնիսկ այդ ամենով հանդերց, որ ես իրենց ելեցի այս անջխտելի փաստակներ, վերջում իրենք նորից MeV նույնն է, իրենք էլ իրենց ժխտողական դրամատուրգիան մեջ մնացին, եւ ես հասկացա, որ իրանք ներթանանում են այդ ամեն ինչից։ Բնականաբար նրանք ուզենան, որ անպայման այսօրել այդ հարյուրամյա տարելիցի հետ կապված իրադարձությունները, որ մենք ուզում ենք նշել, իրանք այդ հարցի ներթանում են միջազգայնացումից։ Նրանք չեն ուզում, որ այլ ավելի լեզարաններ հայոց ցեղասպանության մասին իմանան։ Իսկ կարծում եմ, որ մեր նպատակն է իհարկե նաե որ 100-ամյա տարելիցն է աշխարհի շահյորդներ իմանան հայոց ցեղասպանության մասին, որովհետեւ շատ-շատերը չգիտեն հայոց ցեղասպանության մասին եւ ասեմ որ այդ ժողովի ժամանակ, երբ որ ես հարց բարձրացրեցի, ուրեմն тур պատմաբանները մի զեկույցում էին ներկայացրել հայկական հարցի վերաբերյալ, որ եւ մեզ նենդեղ ներկայացրել էին որպես ագրեսորներ, որ մենք մեղավորները մենք ենք եւ ես Երբ դե որ ցայն խնդրեցի եւ հարց տվեցի էլ Թուրք Պատմաբանին, նա միանգամից զայրացած ամբողջ լսանը առաջ, առաջ ասեց, որ հայկական հարցի մասին մեր մոտ ուսունասերությունների تابու այսին է, այսինքն արգելք է դրված, բայց հետաքրին այն էր որ այդ մասնակիցների ուշադրությունը դեպի ինձ որպես հայ պատմաբան ես ավելի ուշեղած շատերը ինձ մտելուն են, իսկ կողմից գն է ցավն էն որ Դանյացի պրոֆեսորն ինձ ասում էր, պարոն Հովանեսյան, ինձ մի քիչ պատմի Եղեռնի մասին եւ նույնիսկ լատվացի, լիտվացիներ ասում ես մի քիչ իրական ե զայրանում ժամանակի մարդ է գոնե ցեղասպանության մասին ինչ որ լսարաններում պետք է որտեւ մենք այնպես չի որ աշխարհը տարապում է մեր ցեղասպանության պատմություններով չէ գիտեն այս արումով իհարկե թուրքերը շատ լավ հասկանալով ես դրանով եմ բացատրում քան որ շատերը չգիտեն չեն իսու որ մեկ մի նոր բանովել ցեղասպանության մասին ինչ որ մի լուր դասնի իրենց այդ հարուամյակի կ capacity-ը եւ ամեն կերպ խոչընդոտում է ծանր է բայց մեր լ ռադիո լսողներին պիտի ասեմ որ գիտե՞ք վերջում ինչ ասաց ինձ այդ թուրք պրոֆեսոր ասաց այն ամեն այնիվ դուք թույլ պետություն Էլի Օսմանյան կայսրության կնիքը այդ պատմաբանների ուրա մնացել է։ Աֆտիոզ մնաց մասը Թուրքիայի ներկայիս Թուրքիայի իրանց այդ Էրդողանին ով է այդ ամեն ինչն ասում։ Մենք մի քիչ պետք է իրատես լինենք։ Ո՞վ է այդ ամեն ինչը հասցնում։ Էրդողանը պատմությունը իհամապես երևի ոչի բանել չգիտի։ Նույնիսկ եթե մի տարի առաջ այդ Գալիպոլի ճակատամարտի մասին ասեր եւ Էրդողանը դրա մասին գաղափարել ճանոյնալ։ Երևում է որ սա ամեն ինչը շղարշ է։ Բայց ամենայն դեպս իրանք կարողանում են Ես հասկանում եմ իրանք ինչի են թակցնում այդ մասնակիցները որովհետև շատ լավ իմանալով որ հայկական լոբի կա իդե ասեմ որ իրենք ցուկ երիտասարդները ես նույնիսկ իրենց այդ տրամադրությունը շոշափեցի մեզ տարան Անտալիայի համալսարան, գնացին պատմության ֆակուլտետ։ Երբ որ մտանք մենք լսարան, որտեղ 100-ից ավելի ուսանողություն կա, եւ բոլորը ուրեմն այդ պատմաբաներով մտել ենք նես, ես, ձзерկերես դրեցի առաջին նստարանին եւ ասեցի, որ ես հայերենի պրոֆեսոր եմ, ինձ հարցեր ունեք։ Այդտեղ մի տղա կա, Թուրքիի ժառանգորդ, բնականաբար համալսարանի պատմաբան, Խոջալուից խոսեք, պարոն պրոֆեսոր։ Զգացի, որ իմ գոհեկաները, այսինքն այդ եվրոպացի պատմաբանները լարվել էին, որտեղ բնականաբար մեր, ասեմ, հայերը դեպի միկնան կաշխատում են մեզ մի քիչ հաճտեսնել այդ եվրոպացիների հայտնի քաղաքականությունն է ասացի որով է խնդիր չկա Ադ ադրբեջանական կողմն ասում է դուք եք մեղավոր բնականաբար մենք ունենք մեր փաստակները որ դուք եք այդ մարդկանց սպանել ես գիտեմ որ եւ դա այդպես է ես ամիջապես ճարանակեցի բայց եւ անգլերենով ասացի 1 եւ 5 միլիոն հայեր ցեղասպանվեցին ոսմանյան ตุրքիայում 1915 թվականին ով է պատասխան տալու քար լրություն այո իրանք գիտեն թուրք այդ ուսանողներից եւ մնացածները բոլորը գիտեն որ ցեղասպանություն եղել է բայց ոչ մեկ օֆիցիալ մակարդակով չի իզում դա ընդունել մենք լավ հասկանում ենք ֆրանսիացի պատմաբանները շատ լավ հասկանում են հոլանդացի նրանք առանձին ծրույլներում բոլորն էլ անվերապահ ընդունում են այս ցեղասպանությունը եւ նույնիսկ իրենց պատմաբաններից շատերը ես ավելին ասեմ ձեզ մի մի դեպք էլ պատմեմ Որը մը ընդմիջման ժամանակ ինձ ամոթենում Թուրքիայի պատմաբանների նախագահ Սեմի Ատեկին։ Տեսնում եմ մենք սրան ինձ հետ էվում է, հետո ինչա բարձվում։ Ասում եք, գիտե՞ք, պրոֆեսոր, իմ նախնիներս Բիթլիսից են։ Ահա, ասում եմ Armenian City։ Սեմի, ասում եմ հայկական քաղաք է։ Ասում է պրոֆեսոր, իմ ապերես պատում էին, որ իրենց հարևանները հայեր են եղել եւ իրանք շատ լավ մարտիկ են եղել եւ իմ ապը շատ լավ էր խոսում հայերի մասին։ Ես գիտե՞ք ինչ ասացի, ասի セミデュエルը հայ ուղակի փոխված դուել չգիտես որ դուել է սա այսինքն մենք գիտենք որ 100%-անոջ ճշմարտությունը մեր կողմն է դրանмар է իրենց ասեցի խնդիրը իրանց մեջ է բայց Թուրքերը այս վիճակով իրանք նայում են հզորության տեսակետից։ Էստեղ է որ ես որպես պատմաբան ամեն անգամ խոսելիս, որ այս Հայաստանը, որտեղ մենք հիմա ապրում ենք, պետք է շատը զորանա։ Ինչ-ն եմ մտածում է, որ մենք աղքատության մեջ ենք ապրում եւ դա վերջում է վերջում ասես միայն ու նե դուք թույլ պետություն եք։ Եվ իհարկե բնականաբար իենք շատ լավ գիտեն, որ այս ցեղասպանությունը իրանք խարանն է եւ այդպես որ ասենք թե իրանք չգիտեն, իրանք ավելի չյա� լավ գիտեն, քան աշխարհի մնացած շատ ժողովուրդներ, որովհետեւ Երբ որ ես արամեծյան Հայաստանում նա շատ եմ եղել, ես հարցնում եի հասարակ գյուղացների, ոնց դեղի հարցնում եմ, ասում էին բա երմենիներ եղել են, հա շատ են եղել, շատ։ Շատ շատերը գիտեք գալիս էին, մեզ պատում էին, ասում են բաղուլ են, ասում է Իրան գոճել են, գնացել են այստեղից։ Վախենում են ասում են, որ ցեղասպանվել են։ Երբ որ մենք աղբյուր սերբից գյուղում էինք, այնտեղ Սոխորտուն այն, այն, այն Ուղղակի մենք հենց այն աղբյուրի վրա որտեղ ուրեմն նայվ է այս ասում են որ աղբյուրսերոփն է եղել այդ цаրուն մերգել մի թուրք տղա էր եկավ այսպես փայտը խփում էր գետնից ասում էր հայերենի հողն է հայերենի հողն է հետո մենք հողն էս գիտեն որ հողը նշանակում ինքնն ասում է որ սա հայոց հողն է մենք պահանջատել ենք պետք է պահանջատիրություն եւ այլն պետք է դնենք որովե խնդիր չկա բայց միս կողմից ես գտնում եմ որ պահանջ կարող է դնի մենակ այն պետությունը որ ուժեղ է աշխարհի պատմությունը ցույց է տվել, որ այդպես է, ուժերներն են միշտ որոշում աշխարհի ճակատագիրը, մեկ ցույց ենք։ Ես երբեք թุลության գաղափար չեմ տեսնում։ Եվ երբ որ նույնիսկ գնանք զարմանում են, ասում են՝ լավ, դուք 3 անգամ իրանից փակած։ Ինչպես է կարողացել հաղթել այս ժողովրդին։ Ես ասում եմ՝ այ ոքի կա։ Իվոքի եւ մշակույթ։ Հայ ուժը եր, երկու բանի մեջ է։ ա, Այդ ոքին ստեղծել է այդ մշակույթը։ Այդ ոքին սնվել է այդ մշակույթից։ Այստեղը նաեւ մեր բանալին, որ Աս հարամյակի մեջ մենք ոչ թե պետք է ուղակի այսպես նշանակետը մենակ դնենք այս միջոցառումները էնպես անենք եւ այլե թող գան մեր ողբերգության մասին խոսեն, չէ, ես դրա մեջ չեմ տեսնում։ Առաջի հերթին այս ամեն ինչը նաեւ մեզ համար դաս լինի, այս երկրորդ անգամ պատմության դասերից մենք պետք է Ես բողբերական edge-երի չհասնենք։ Շատ շատերը միշտ դա հիմա աշխարհի ներություններն անում ոչ։ Եթե մենք հզոր լինենք, իսկ հզորությունը երկու բանի մեջ է, ամբողջ հայության։ Եթե աշխարհը մտնում ենք որ 10 միլիոն հայ գա, ոչ մեկի չպետի բացակայի այդ հերոսამართից։ Եթե մի հոգի բացակայից մենք կպարտվենք, բայց եթե մենք եղանք այդ 10 միլիոնով, մենք հաղթելու ենք։ Այս ժողովրդի ողքին յուրատեսակ է եւ ասում են, տեսեք աշխարհը Ասորոստան շատ երկներ, կապադոկիա, միդիա, միսներ, հին աշխարհի շատ ժողովրդներ կորել գնացել են, բայց այս հայն է, եւ նույնիսկ ռուս պատմաբաններից մեկն ասաց, հայի գոյատեւումը մեզ համար պետք է լինի դաս։ Այս հայ ժողովրդի շատերը տեսնում են, որ պես ընդհանրապես ժողովրդի գոյատեւման ճապոնիշ։ Մենք մի թեմայ ենք ներկայացնում, որը Ստամբուլում անցյած տարի, որտեղ մենք հուշարձաններով ցույց ենք տալիս, թե ինչպես կարելի է պատմական հուշարձանների ձևով սովորական ուսանողին եւ աշակերտին սորոասել մեր երկր հանացան, մեր էս հուշարձանը։ Դուք կկապակերացնեք, որ հենց ցույց եմ տալի այդ կադրը, որտեղ ուրեմն Անդրանիկի արձանն է ցեղասպանց, ադրբեջանցիներն ու թուրքերը միանգամից իրան ցեղաններից դուրս եկան, չէ, քանի որ դա մի ամբողջ ուրեմն գիքեր լինելու որ պետք է գնար ամբողջ եվրոպական երկրներով, միան չէ, այս չի լինելու արձանները։ Ուրեմն ես միանգամից մի կոմից ծիծաղում եմ, այս անգլիացի պրոֆեսորն ասում հիմա ինչ է ծիծաղում, ասում եմ Մի քիչ ցավալիա որ այդ արձանները մեր աշակերտներին ցույց տան կարողա որոշ մասը չի մնան որ սա Անդրանիկի արձաննա, բայց турքերն ու ադրբեջանցերը գիտեին։ Իրանք մեր patmutune լավ գիտեն։ Մենք մեր patmutunն էլ պետք է շատ լավ իմանանք եւ արժևորենք։ Մենք դատապարտված ենք հայ լինելով։ Մենք ոչ հոլանդացի ենք, ոչ մալազիայի, են, ոչ ինդոնեզիայի, որովհետեւ նրանց patmutunերը երևի մի Դե 3G հաստություն ունի Մալայզիայից։ Ես, ես չեմել նայել ճիշտ նասած որպես պատմաբանի, որովհետև որևէ որով հետարակցության բան չկա։ Բայց մենք դատապարտված ենք, որովհետև ես ունենք այսպիսի պատմություն և այս պատմությունը պտի մենք շարունակենք։ Շյուս ազգերի համեմատ շատ քնիներ ունենք։ Դրա համար էս արումով, էս ամեն ինչը որ ես նայում եմ, այսօրվա մեր эс հարյուրամյակի հետ կապված շարը, էս ամենը եթե պիտի ների համախմման, եթե մեզ չների Միխելքի, մի, մի գաղափարի, որ մենք խնդիր ունենք եւ էս մեր խնդիրը մենք պետք է լուծենք, եւ այդ խնդրի լուծում ինչպես ասեցի, 10 միլիոն պլյուս 1, բայց ոչ մինուս 1։ Այս պայմաններում ես կարծում եմ, որ մեր բոլոր հարցերը լուծելի կգլեմ։ Բան հավանիսան, եթե համեմատական տանենք, ինչպեսին է այսօրվա Թուրքիան, այն փոխվել է, փոխվում է, թե հասարակության մի փոքր զանգվածն է փոխվել, ընդհանուր հիմնական գաղափարախոսությունը պետական քաղաքականությունը նույն է։ Այսինքն թուրքը մնում է թուրք։ Հա, վերջին հաշվով այո։ Քանի որ էս ամերիկան ասացի որ երկու անգամ եղելեմ endeges վերջին 3 տարում եւ անզանական շփումներ եմ ունեցել։ Ե ես ասում եմ ձեզ, իրանք ուրիշ երկր, իրանք շատ լավ հասկանում են։ Ասում եմ ձեզ, իրանք Թուրքը մնակ մտածում է այսպես. եթե ես ընդունեցի ցեղասպանությունը, իրանք ինքնparz ասում են. եթե դուք չդնեք հատուցման հարցը, մենք վաղնել են ցեղասպանության փաստը կընդունենք։ Այդ արևմտյան Հայաստանի խնդիրն է։ Իրանք շատ լավ գիտեն, բայց ինչի են ժխտողականության քաղաքականություն ու իրանք առաջ տանում։ Առաջ են տանում, որովհետև իրանք մեր համեմատությամբ ունեն դաշնակիցներ, շմորանալ և parz ասեն գիրերի դրությունը։ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդ նա նաթոյի առաշատար պետություն է Թուրքիան ունի իդեմիս հզոր դաշնակից իդեմիս ամերիկայի մեծալանգների որ ինչքան էլ մեր ամերիկիան տեսնում եք ամเมմի նախագահ Հեսակ ի միջայլից ասեմ Ձես ես նույնիսկ չեմլ ասում այն շատերը այդպես նստած սպասում եք ինձ ոյ մի հատ նախագահներին էր berenից խնդրում եք մի հատ ցեղասպանություն ասա նայլ մի անգամ եղերն ասած Քանցալտարի Օբաման դես ասում մենք էինք ասել մեր բարի ձերը կրակնենք որովհետև մենք ենք մեր բոլոր դասագերքերում գնում ենք հայոց մեծ եղերն չեն գնում ցեղասպանություն եւ նայլ ասես դա հայոց մեծ եղերն է բայց եղերն դա ասիկա այդ դասագերքային այդ բռչի օկտագորձա ցենոսայդ բռչի Եվ ես կարծում եմ նույնիսկ նրան մեծ չի որ մենք այսենց ազգովին նստել ենք սպասում ենք որ մի հատ ամերիկայ համացան նահանգների նախագահի ծեղասpanությունը այդ մի կոն պետի դնանք մեկ էս երկիրը որ ուժեղացանք որ մենք ուժեղ եղանք տոնտեսապես որ մենք ահգած երկրի համբավ չունենանք ուժեղ համայնենք աշխարհում իդեմս հայ ժողովրդի ամբողջությամբ գումարած նաև սփյուրքը այդ ամեն ինչը իրեն իրեն իրենք են ուզելու անպայման որ մի հատ էլ ներողություն խնդրեն Ամենց որ դրանք բոլորը մեծ խաղեր են, մեծ մարտաբարական, բայց այս խաղերի մեջ, ընդհանրως խաղերին մասնակից լինելու համար կամ ազդելու համար երկրիտ բյուժեղ լինի։ Կհանձնանանք ցեղասպանության հասնել կլուծիթ պահանջատիությունն էլ հետը։ Մենք չենք համարվի ուժեղ պետություն։ Մենք էլի շարնակելու ենք միայն այդպես ճանաչման հարցով գնալ առաջ, որը մի քիչ ավելի բարոյական է, բայց հավտանակները բարոյական չեն լինում։ Այսինքն պարոն Հովանեսյան, դու գիտո՞ւմ եք, որ այժմյան Թուրքիայի ամենամեծ վախը դա փոխատուցումն հետևանքները ցեղասպանության ընդունման հետևանքները նրանք դրա մասին են մտածում թե չէ որպես միայն ընդունելու համար իրենք մեր ժողովրդին հանգստացնելու համար իրենք ասեին բայց իրանք մտածում են հետևանքների մասին հետևանքները դե բնականաբար արդեն իրեն ձեռք չի տալիս արդեն այսpå արդեն պահանջատիրության Բահա։ Դես եք, է կամեն անգամ մենք դնում են նախապայմաններ հետաձգելու, դա ծրագրված է։ Իրանք հատուկ այն պայմանները դնում են ամեն ինչը երկարաձգելու համար։ Նույնիսկ այսօր էլ իրենց այդ Դավիթ թողлу կոչեցյալը, մյուսները իրենց այդ պաշտոն բամնա բարձր մակարդակով։ Մենք ձերք ենք մեկնել հայերին, հայերը մեր ձեռքը չեն վերցնում։ Գոնե մենք հասնենք այս աշխարի ժողովրդին, որ ցեղասպանվելա հայ ժողովուրդը։ Թե չի մնացածը որ իրանք բացածրում են նույնիսկ ան հետ է դիֆթերիա, պատերազմական իներդրությունով եւ այլը մենք ոչինչ վան չեն կարել իրանք մի այն տեղը հանել են եւ միջայլոց ասեցի նա ցուր պատմաբաններ է բայց մենք մենք ձեզ ոչինչ չեն կարել ասում եմ մենք պատերազմական իներդրությունից ասում եմ եղբայր դու լսել ես Մորգենթաուի մասին թուրք պատմաբան ասում է ոնց որ չէ ասացի շատ ված պատմաբան ես որ չգիտես որ մորգենթաուն ոչ թե սովորական պատմաբան եղել ա, լաններ, mm -hmm. Բկ, է եղել է ամերիկայի ռեյցալ լագների դեսպանը ตุրքիայում ինքը պաշտոնական ազնվորությունը դու պարտավոր էիր իմանալ դու տեղյակ չես որ ինքը ղիրքը հարատարակել երահիշողությանը որտեղ գրելա դա իսկական ցեղասպանություն է էլի պատասխան չունեն եւ այստեղ գալիս է արդեն նյարթացած ինչ էլ որ լինի չի եղել այդպեսի բան ամբողջ հարցը այ որ պիսի մեն կարողանանք իրանց համոզել այս կարծում եմ որ մեր հզորության աստիճանը պետք է ստիպի իրանց որը ցեղասպանության բաստը ընդունեն ես այդպես եմ Ա. կարծում ես կան ասում ենք սպյուրք եւ այլը բոլոր հայերը հասկանան որ ուրել որ գնան Այստեղի Հայաստանում է ստեղծվել ու իրանց պատմությունն ավարտվելու իրանց պատմությունը։ Պողովանյան, ինչի է Թուրքիան ընդհանրապէդնում, որ ցեղասպանության լինել չնայերը հարցը պետք է ողնել պատմաբաններին, բայց չէ որ պատմաբանները արդեն ողաց իրենց ասելիքը ասել են։ Իսկ որ ես ձեզ պատմեցի, դես է ք որ ես պատմեցի, դի պատմաբանների հետ պատկերացրեք, որ այդպես մի հանդիպում էլ իրանց մոտ ալինելու, բայց ավելին ասեմ ձեզ, այդ հանդիպումը մի հատ ուրեմն իրանք մեզ հravelել էին միջերկրական ծովում նավի մեզ նավը անվեց զոսանավ, եթե տեսանելու ենս բոսնելու, այդ նավի վրա տեյոնացավ այդ խոսակցությունը, բայց այս շատ լավ հի տես ու հիշու, հիշում եմ, եմ եվրոպացների դեմքերը, այսպես ուրախացած դեմքերը, նույն այդ եվրոպական պատմաբանների այս նախագահով իրանց փողնախագաներով, mm -hmm. դուք տեսնեիք նրանք ինչ հրջվանքով էին նայում մեր հանդիպմանը։ Գիտեք ինչու՞, որովհետեւ տեսեք, վերջապես հայ եւ թուրք պատմաբանին նստացրել ենք եւ իրանք խոսում են ցեղասպանության հարցերի շուրջ, բայց ինչ տեղի ունեցա մեր խոսակցունից այս նույն բանն էլ վաղը միշտ որ եթե մենք այսպես ասենք դե բնականաբար իմ այդ հանդիպումները զրույցները օֆիցիալ չի դա կսորակա շփումների իմաստն է բայց նույնը լինելու նաև վաղը միշտ եթե ուզում եք մի ամբողջ կolor ցեղանի շուրջ նստեն այն ինչ որ ես այսօր ասում պետք է մեր հայ պատմաբաններն ասեն այն ինչ որ իրանք էին ասում վաղը միշտ պետք է ասեն իրանց իմիջալուս բոլորն էլ պրոֆեսորներ էին Կարային եվ կարային հագիս ներկасներին նաև իրենց ուրեմն պաշտոնական պատմաբանների այդ պատմաբաններ շարքը լրացնելին, այնպես որ սովորական ուսուցիչներ չէին կամ պատ, պատմության մասնագետներ, профессоրներ էին։ Բայց նույն բանը պետք է ողննա դա։ Այսինքն աշխարհը դեռ այ տեսել է ի վերջո հայերին Թուրքիայից նցածրել են մի ցեղանի շուք, քննարկում են ոչինչ։ Այսօր չէ կան եզրակացություն, վաղը 2-րդ, 3-րդ, 10-րդ, չգիտեմ 100-րդ հադիպման ժամանակ, բայց այստեղ որևէ արդյունավետություն կամ որևէ հայկական հարմեր ցեղասպ Միքայլ անգամ առաջ չի տանելու։ Ոնց որ իենք այն։ Նորից շղթելու են, նորից բնդելու են իրենցը, մենք էլ ասել ենք մեր եւս աշխարհն էլ ապասելու թե է, թեի վերջում մենք երբենք համաձայնության գալու։ Դրա համար դա անհետ էդ վարկածը, ասում եմ, իմ եւ թող իրանց այդ օրինակով ես արդեն կարող եմ ասել, որ նույն բանը լինելուᱭա։ Անհետ էդ տարբերակներ են։ Ոնց որ ես չկարողացա իրանց, այսինքն իրենք որ ընդուններին է ցեղասպանության փաստը, բնականաբար իրենք էլ միայն այդպես պիտի պաշտպանողի դերում լինեն։ Բարո հավանեիս ենք կարծում։ Մենք ողոծ պետք է հաղթարարզ լինենք ճանաչման փուլը, վերջապես 100 տարի անցել է եւ արդեն փոխատուցման շեմին լինեինք։ Եվ այսօր մենք պահանջեինք միայն փոխատուցում, ոչ թե ճանաչում եւ փոխատուցում։ Ճիշտ եք ասում։ Այո, պետք է մի քիչ լավ բար չեմ օգտագործում, բայց պիտի հոգնել արդեն ցեղասպանության ճանաչման քննի իր առաջ տանելը։ Որովհետեւ եւ վերջո 100 տարին դա 10 տարի չի եւ ոչ էլ 20 տարի։ Գոհ համանագից է մեր դարձերը պատմելով մեր մեր verkin ոնց որ ասում են դարդին Դա, դարման չես անի դրա համար այստեղ արդեն երբ որ մենք անցնում ենք հարուամիակ պետք է նոր քնթիներ դնես բնականաբար պահանջատիրությունը պետք է ուննա էլի փուլեր Անվolt է իրանք հիմա պատրաստ են որ պահանջատիրությունը գնելը Թուրքիան պատրաստ չի։ Պետք է հասնել նրան, որ առաջա հերթին գոնե Թուրքիան ընդունի իր ցեղասպանությունը։ Ուրեմն մենք պետք է այդ ուժեղացնենք մեր ճնշումը։ Հա, այստեղ շատ կարևոր բան կա։ Շատ է իզանում թվում է, այսպես գրքեր հրատարակելով, հայերեն լեզվով գրքեր հրատարակելով մենք պատմաբաններս խնդիրները լուծում ենք։ Ցեղասպանությունը 1000-րդ տարեդարակով մեծմտ ուսունասիրվել է։ Բոլոր մարահամասություներով ապահովացվել է, բայց մի խնդիր կա՝ շատ քիչ է օտարալեզու գրականությունը։ Ես դรามա ալե ասում, երբ որ ինձ գալիս էին այնտեղ պատմաբանները եւ ինձ ասում էին, որ մի քիչ ջենոսայդի մասին պատմեք եւ այլ եւ այլ եւ այլ, հա ավելին ասեմ, դες մի բան մոռացա, ուրեմն նույն Անտալիայի համասարանում մեզ մոտեցավ Միկին, մեզ ուրեմն հրամցրեցին մի գիրք, Էդգիրքը ես իմ հետ վերելեմ, ուրեմն նույն այդ համասարանի ոքի պրոֆեսորներից մեկը անգլերեն զու վգրել էր արմենիեն ջենոսայը եղել է թե չի եղել նկարներով էլ ցույց էր տվել մի գայիկ տեսնա է քեդ կնոջ ուրեմն բոլորին բաժանեց այդ դիրքը ասում եմ մի, մի երկու օրնակել ես վերցեցի բերեցի հայաստան որտեղ ševս սպիտակի վրա այդ այսպես կոչեցյալ էս թուրք պրոֆեսոր գինը Ի կապացություն մեր, որ հայրեն են ցեղասպանել турք ժողովրդին նկարներով եւ այլ այդ նույն բանը իհարկե ես տեսա նաեւ Վանի տանգարանում, ասեմ ձեզ։ Հիմա էլ որ գնա կարողանա ցանասն, Վանի տանգարանում, այնտեղ գլուխներա դրված, ուրեմն այնտեղ դրվածա մարդկային ոսկորների, չի գիտեմ, թիակների բան, որտեղ գնդակն է եւ այնտեղ գտակցiru գրվածա հայի зерքով ցեղասպանված թուրքեր։ Խարաշություն այն, բայց տեսնու եք նա անգլերենով գրված է եւ այդ դիրքը բաժանեց բոլորին։ Այ մենք այնպես պիտի լինենք, որ մ ես ուզում եմ հարց տալ աշխարի բոլոր համասարաններում այդ ծակեից ակ այս երբ դուք չնայել 🇦🇺 Ավստրալիաի՞ մա թե 🇬վինեաի՞ մա մենք ունենք ցեղասպանության վերաբերյալ գրականություն ասեմ շատ քիչ ունենք մենք ընդրոնացել ենք միայն եվրոպական որոշ երկրների վրա հայաց դիտական որոշ կենտրոնների համասարանների եւ այնտեղ մեկ մտածում ենք թե դրանով ամբողջ աշխարը պետք է մեր ցեղասպանության մասին իմանա դա շատ քիչ է դրա համար ես Մեր պատմաբաններին ավելի շատ հորդորնային է, որ ավելի շատ տոտալիզու քաղաքանությամբ մենք ներգրասնենք ցեղասպանությունը։ Հայրենոգ ղրկեր հիմա ուզում եք 100 հազարներովը տպագրենք։ Մեր համար ինչ քնքիր ունենք։ Բոլորս էլ գիտենք, բոլոր մարամասանել գիտեն։ Այստեղ էլ մենք քնքիր ունենք օտարալեզու քաղաքանության։ Քայլ է։ Ես չեմ ասում, որ դա օտարալեզու ղրկեր կգրենք թուրքերեկ ընդունեն, նրան կոնեքստիպեն։ Իմեր ճո ես կարծում եմ, որ ամեն ինչի ճշմարան գալիս է մի աստիճան, որ արդ այդ եթե դուք ինձ ասեք թե ի վերջո կընդունեն Թուրքիերը ցեղասպանությունը, ես կարող եմ հաստատ ասել, այո, կընդունեն, բայց երբ Դա արդեն ամենի մեզանից է գահված, թե որքան մենք կարող ենք այդ ճնշումը, ուրեմն տարեց տարի, պահանջատիրության, ինչ անել, որ մենք տանք, այնպես մենք կարողանանք ճնշել իսկ բոլոր թուրքերի հոգեբանության վրա, թուրքերի միջայլից ասեմ ձեզ։ Ամբողջ իրանց պատմությունը ցույց է տվել, որ իրանք ինչ որ արել են, արել են մեծ territories-ի ժշմարտակ։ Դեռ մենք պետք է այդ մեծերին կարողանանք համոզել, որ իրենք էլ ճնշում գործադրեն և կնկրկեն, թուրքերը անպայման կնկրկեն։ Շնորհակալ եմ անչափ պարոն Հովանեսյան զորիցի համար։ Ռադիո լո նրան են հիշացնեն, որ տաղավարում աշխատում էր Հասմիկ Աբրելյանը, իսկ ինքը էր ֆատմագիտության դոկտոր Հայկաս Հովանեսյանը։ Շնորհակալ եմ։